Գյուղից դուրս գալուց հետո էլ երեխաները տեսության են գալիս։ Ոմանք այստեղ թողած են լինում իրենց փոքր քույր եղբայրներին, և կարոտի պատճառը հենց դա է լինում։ Ոմանք էլ սոս մայրիկներին են կարոտում։ Ոմանք պարզապես գյուղը կամ իրենց մանկությունը, ինչպիսին էլ այն լինի։ Հրաշքները չեն մեռնում, նրանք կան ու կմնան, թե ավակ կակոսը։ 3 տարի է, որ Երևան եմ տեղափոխվել, ոմանք ճաշերից ամեն ինչը կարոտում եմ։ Իրա պատրաստած բորշը, իրա ամեն ինչը, չգիտեմ, մի խոսքով, ինքը ամեն ինչ հոյակապ էր սարքում։ Իրանքեր են կարոտում։ Այսօր ինձ որ ասել է, պտի աղջիկները գան, մեր փոքրիկները շատ ուրախացան։ Տղաների աշխատանքները ցույց տան, որոնք պատրաստել են, ճամբար էին իրանք մեկնել ամռանը, ոնդեղ ինքը պատրաստեց այս ծառերի այդ սերմերից պատրաստեց այս ուլունքները ու այսպես փորագրեց իմ անվան առաջի տառը ու թողեց հիշատակ։ Իրանք էլ են ուզում, որ մենք իրանց հիշենք ու եւ այ չեմ կարող մի վարկյան։ Այս փոքրիկները, ովքեր մեզ պատմեցին իրենց երազած տան մասին հաղորդման սկզբում, հիմա մեկ տան մեջ են ապրում իրենց մեծ քույր և եղբայրների հետ։ Ամեն անգամ, երբ մոռանում են որտեղ է եղել իրենց նախկին տունը, վազում են հարցերով մայրիկի մոտ։ Մեծերն այդ հարցը վաղուց էլ չեն տալիս։ Սա է միակ հարազատ տունը, որ նրանք ճանաչում են։ Միակ մայրիկն էլ տիկին Լարիսան։ Իմ երեխաները իրենց պատմությունը լավ գիտեն, և այդքան երեխաներից երկուսը չեն կարող գտնել իրենց ծնողներին, մնացածը կարող են գտնել։ Արանտը չտեսավ էպես էլ, և երկար ժամանակ ինքը տառապում էր այդ զգացմունքից, դու երբ որ ասես, եթե ես իրենց պետք չեմ, իրենք ինձ պետք չեն, ուղղակի ինձ հետաքրքիր է իմ եղբայրները իմ նման են, իմ տեղացի երեխաներն էլ չեն, գիտեն, որ ծնողները այստեղ են, բայց ձգտում չունեն։ Տիկին Լարիսայի համար վաղուց իր միակ գնահատականը իր երեխաներն են ու նրանց հաջողությունները։ Հիշեցնեմ, որ մյուզիկ բոքսը ձևավորում եք դուք։ Ստացել եմ բրոնզե մեդալ բազմազավակության, արծաթե ոսկին ես չեմ հասցրել։ 4-ին մինչ այսօր ստանում եմ նպաստ, 40,000 դրամ է կազմում, թորնիկներից ես չեմ ստանում նպաստը, թոշակը կազմում է, անհարմար է ասել, 19,250 դրամ։ Իմ մեծերը տանը չէ, դուրսը տղաները Անդրանիկն ու Հայրոն է, բայց երբևիցե իրենք կապը չեն խզում, և երեխաների դաստիարակումը իմ հիվանդությունից հետո հատկապես մեծ մասամբ իրենց ուսերի վրա է և Սուսաննայի վրա է։ Հա, Սուսաննան համ սովորում է և շատ ջերմ է մոտենում, շատ ջերմ, Գայանեն, որը աշխարհի չափ սիրում է Սերոփի, և այսօրվա օրոքոր Անդրանիկն է և հերադարձը Ռուսաստանից, դասատունները դպրոցի նկատել են երեխաների ուսման մեջ առաջադիմություն, որ ինքը հետևում է, իրենք իրենց պարտավորությունն են զգում, որ քրոջ եղբորը պետք է հետևել, թեկուզ մեկ շաբաթով բացակայում են, ես պատեմ տանում։ Տունը, որտեղ ապրում է այս ընտանիքը, հեռու է երեխաների երազանքների տնից, ավելին, շատ անմխիթար վիճակում է։ Մինչդեռ պետությունը պետք է, որ իր վերաբերմունքով խրախուսեր նման ընտանիքներին։ 4 անգամ մտարվել եմ այդ տարածքից, միայն 7 թվականի մարտի 15-ին որոշում դուրս եկավ թաղապետ Գագիկ Բեգլարյանի կողմից նվիրատվություն։ Կադաստրը ես ստացել եմ 9 թվականի մարտի 18-ին,
Եվ մարտիկ 18-ից արդեն անձնագրով այդ տարածքը իմ սեփականաշնորած է, թե տարածքի վիճակը ինչ վիճակում է, ես չեմ կարող նկարագրել։ Այդ վերանորոգման պրոբլեմը, որ բարձրացրինք սայթի միջոցով, գտնվեցին մարտիկ, որոնք, ինչպես ասում են, սպոնսորներ, բարեգործներ, որոնք մինչ այդ սայթի օրվանից մինչ հիմա կանգնած են այդ վերանորոգման ծրագիրը կատարելու և չեն հրաժարվում, բայց նոր հովանավորողներ չգտնվեցին։ Կարելի է ասել, Հայաստանում ընտանեկան տիպի հաստատությունների հիմնադիրը հենց տիկին Լարիսան է։ Բայց ի տարբերություն այդ հաստատությունների, որտեղ մայր լինելը այնուամենայնիվ վճարովի աշխատանք է, տիկին Լարիսայի պարագայում դա կոչում է։ Մայրերի ընտրությունը կատարվում է մրցույթի միջոցով մոտ նախնական թեկնածուների հետ, անցկացվում է մոտ 3.5 ամսվա տրենինգներ։ Չափանիշները այդքան էլ խիստ չեն, պարտադիր չի բարձրագույն կրթություն, բավական է միջնակարգ կրթությունը։ Պահանջներից մեկը դեռևս, չնայած դա փոփոխության ենթակա է արդեն, որ չպետք է ունենա սեփական ընտանիք։ Այդ առումով ես կարծում եմ սոսում դեռևս անելիքներ ունենք։ Կարևոր խնդիր ենք համարում սոս մայրերի մասնագիտությունը, որպես սոս մայրերի որպես մասնագիտության ճանաչումը, աշխատանքներ են իրականացվում այդ ուղղությամբ, այդ տիպի ճանաչումը կառավարության որոշումով։ Ոչ թե պաշտոն է սա, ես պատասխան եմ տալի իրենց և լավ գործերին, և վատ գործերին, և միջակ գործերին, և հիվանդության, և բոլորին։ Հայկինը, որը ինքնին արդեն մայր է, երևակայիք, որ հայ հասարակության մեջ ամենավարվորող կերպարը մոր կերպարն է։ Հայաստանում, հայ ժողովրդի կյանքում, ընդհանրապես որդեգրող մայրերը իսկապես պատասխանատվությամբ են դա կատարում, և վնասդը, և խիղճը, և մայր լինելու կերպարը շատ ընդգծված է, մեր գրականությունը դպրոցական հագեցած է մոր կերպարի խնդրով, և դա էլ նպաստում, որ ենթագիտակության մեջ մայրը մնում է մայր։ Մամայ Անուշ Բալիկնովա։ Ես։ Այդ բոլորն են, տեսակ, ահա։ Բոլորը երազան, որ այդպես մամայի պես լավ մամայ։ Կյան սպիտա, վերմակիտա, հողը տաք է այնքան տա, ինչպես շունչ է իմ անկան, հնի մեջ առավության, ինչպես շունչը իմ անկան։ Նյութը պատրաստելու ընթացքում հիշեցինք, որ երեք դասընկեր ունեինք, ովքեր երկողմանի ծնողազուրկ էին։ Նրանք կարոտում էին իրենց ծնողներին, բայց շատ բան գիտեին իրենք իրենց մասին։ Միշտ ոգևորությամբ պատմում էին իրենց ազգանվան պատմությունը, կամ իրենց նախնիներից հետաքրքիր իրեր էին բերում պատմության դասաժամերին։ Նրանց այս ամենը պապիկն էր պատմել, ով պահում էր նրանց ծնողների ու նաև տատիկի մահից հետո։ Հասկացանք, որ ոչ մի մոդել չի կարող փոխարինել այս մոդելին։ Գիտես, իմ վարդը, ես նրա համար պատասխանատու եմ։ Իսկ նա այնքան թույլ է և այնքան պարզամիտ։ Նա ընդամենը 4 խղճուկ փուշ ունի։ Նա աշխարից պաշտպանվելու ուրիշ ոչինչ չունի։